Մինչև տաղավար մտնելը խոսում էինք, թե ինչ է Արեգը բողոքում, հա, ինչ թեմաներ կան, որ հնարավոր է այդ թեմաներով բողոքել, և այսպես գիթառը պետք է տաքսիով բերեին, ինչ որ խնդիր ծագեց, և Արեգը նշեց, որ ջղայնանում է, բողոքում է, երբ մարդիկ իրենց գործը մինչև վերջ չեն անում, և ես խոստացա, որ պիտի պատմեմ Կովի պատմությունը, որ ինձ պատմել է Թևան Պողոսյանը, մեր եթերում երկրորդ անգամ է հնչում, ուրեմն ինչ-որ գյուղում, եթե չեմ սխալվում, լինում են մարդիկ, ովքեր աճացնում են թմրանյութեր, և որոշում են ինչ անեն, որ այս մարդկանց այդ բիզնեսից կտրեն, ասում են եկեք զբաղվեք գյուղատնտեսությամբ, մենք ձեզ ամեն ինչ կտրամադրենք, կանենք, և այսպես կովեր են մեծ քանակությամբ տրամադրում այս մարդկանց, որ հետագայում պիտի կովը կաշի տա, կաշին, մի խոսքով պիտի կոշիկի արտադրություն հիմնվի, և այս կոշիկները որևէ կերպ չեն վաճառվում։ Գնում են, հասնում են կոշիկ վաճառողին, ասում են ինչու չի վաճառվում, ասում են դե ոնց որ ես ամենալավ տեղն եմ դրել խանութում, ամենագեղեցիկ ցուցադրության վայրում եմ դրել, ես գովազդում եմ, սակայն չեն գնում, ես մեղք չունեմ, գնում են կոշիկի դիզայների մոտ, ասում են ես ֆանտաստիկ դիզայն եմ արել, լավագույն դիզայներներն են այստեղ եկել աշխատել են կոշիկի վրա, ես մեղավոր չեմ, կաշվուի արտադրողից հարցրեք, կաշի արտադրողը ասում է, որ լավագույն նյութերով են մշակում կաշին, և նման նյութեր շատ եզակի կաշների վրա են անում, իրենք ամեն ինչ արել են, այդ կաշվի հումքն է վատը, գնում են կաշվի հումքի մոտ, ասում են մենք մեղք չունենք, մենք ամեն ինչ ստանդարտներով արել ենք, տեսեք մեր գործարանը մեզ ինչու եք վիրավորում, գնացեք այդ կով պահողներից հարցրեք, իսկ կով պահողները ասում են մենք մեղք չունենք, այստեղ փշալարեր կան, և կովերը իրենց մեջքը այդ փշալարերի վրա են խորում, և կաշին ծակում է, այսինքն կովերն են մեղավոր։ Ամեն մեկս մեր տեղը ունենք, հա, այդ համակարգում, և Հայաստանում, այո, դուք ճիշտ նշեցիք, ամեն մեկը իր գործը այսպես կիսատ անելու, պատասխանատվությունը դիմացի վրա դնելու հատկություն ունի։ Ինչից է գալիս, որն է խնդիրը, և մենք որպես հասարակություն կարծես կովը մենք ենք, հա, այս շղթայի մեջ, մենք ինչն ենք սխալանում, որ հետո մեր կաշվից ստացված կոշիկը, մենք էլ կարծես ասում ենք, մենք մեղք չունենք, մենք մեր կաշարք վերցրեցինք, մենք մեղք չունենք, կաշարք տվեցինք, մենք մեղք չունենք, բանակից փախան կամ մենք մեղք չունենք, այսպես մենք կովի դերում ենք այս պահին, և ինչ պիտի մենք անենք։ Մենք մի շարք արդարացումներ ունենք ներքին, ամեն մեկը իր համար, թերանալու առումով, այդ առաջի խնդիրն է, որ մեկին հարցնես ինչի ես ինչը չարեցիր, հազարը մի պատճառ կգտնի, ինքը իր մեջ արդեն անգիրարած ունի պատասխաններ։ Երկրորդը, իսկ ինչի անեմ, եթե կարողում չանել, ինչ կլնի, հատ ստուգ եմ էլի, ստուգեցիր, հետո ինչ ստացվեց, չի սխալվում նա, ոչինչ չի անում այդ սկզբունքով, հա էլի, բան քչփորում ենք մենք տարօրինակորեն, այսքան դար ապրած ազգը նորից ինչ որ փնտրտուկների մեջ է, ստուգում է էլի ինքը իրան, անընդհատ ինչ որ անհասկանալի վիճակում է, երբ որ կարելի է կողմնորոշվել, որ գոյություն ունի երկու տեսակի հայեցողություն, հայեցակարգ, մեկը դա նյութականն է, մեկը հոգևորը, հոգևորի դեպքում բնական է, որ չես կարող չսնվել, բայց մարդեն կենթանի է ակնա, որ շատ հանգիստ ոտքի տակի եղածով սնվի, բառացիորեն եմ ասում դա, եթե բնությանը վերադառնա մոտենա, հիմա մենք ամբողջ աշխարհը հայտնվել է մի հատ խրամատում, երկու խրամատում, որտեղ ես նույնիսկ դիմացի խրամատին էլ չեմ մեղադրում, որովհետև իրանք էլ գերին են իրենց ստեղծածի, մի օրում չեն կարող հետ գալ հողին, ու հաճախ եթե դիալոգ լինի, երկխոսություն լինի, հաճախ պարզում է, որ դիմացի խրամատի հետ, ես համաշխարհային գլոբալի մասին եմ խոսում,
ավելի հեշտ է պայմանավորվել, քան կողքիններիդ հետ։ Որտեվ կողքիններիդ հետ դու ապրում ես, ամեն օր ինչ-որ բաներ պիտի կիսես, և միշտ չի, որ այդ կիսվելը լավ է ստացվում։ Պետք է ժամանակ, որ մերվես, տեսակը հասկանաս կողքինիդ։ Այսինքն, ինձ համար, ես որպես բողոքչ, որպես քարոզ երևի ասեմ, որ աշխարհը պետք է մի քիչ նահանջի, բավ է, պրոգրես, այսքան է լավ է, եկեք վերադառնանք հողին, ծորեն ցանենք, հաց թխենք, այդ հացը ուտենք։ Մեր երջանկության չափանիշները փոխվել են, երբ լսում ես օրինակ ազգային երգերը, այսպես հողն ու ջուրն են երջանկության աղբյուր, հա, Հայրիկ Մուրադյանի երգերը, երբ լսում ես, անմիջապես ուզում ես այդ ոգով դաստիարակած մարդիկ, այդպես անընդհատ իրանց երջանկությունը պատկերացնում են տուն, տեղ, ընտանիք, այսպես ինչ-որ երգեր, հարս, չգիտեմ, ավանդական ավելի մոդել էր գծված։ Այսօր մեր երջանկության մոդելը որն է, այսինքն տուն, տեղ, ընտանիքը իրեն ինչով է փոխարինել։ Մեր հասարակությունը այսօրյա Հայաստանի, հա, այդպես մեծ ասեմ, Արցախը ներառյալ, շատ խայտաբղետ է, և այդ հասարակության մեջ կրողները կան, ասենք, այն իդեալների, որ վերջի մոդելի Lamborghini քշեմ, գիշերվա ժամը 3-ին զարթնացնեմ Երևանի կեսը, ինչաթե իմ շարժիչը հզորը։ Փաստ եմ ասում, որ բոլորիդ հայտնի է, հա։ Կան մարդիկ, որոնք փնտրում են մեղավորներ ամբողջ սիտուացիայում, կան մարդիկ, որ լուրմունջ բանում են, ու այդ ամբողջը հասարակություն է, բան, հակասությունների միասնությունը։ Եվ այդ ամբողջից պետք է առողջ հատիկը գտնել, և այդ հատիկը փորձել ջրել անընդհատ ջրել, օրեցօր առանց հոգնելու, շատ երկար տարիներ, դա չի լինելու օրեր, դա լինելու են տարիներ, նույնիսկ տասնամյակներ, բայց այդ հատիկը պետք է ջրվի, որպիսի ծիլեր տա, շատ, շատ երկար ժամանակ անց։ Մի հարց տամ, և երևի կրկին երաժշտական ընդմիջում անենք, այս օրերին խոսվում է այն մասին, որ բանակում պետք է ծառայեն բոլորը, և պետք է այդ տարկետումը հանվի, և ասպիրանտներ չպետք է ունենանք, և այլն, և այլն։ Շատ, երբ ես իմ Facebook-ի անեջում գրեցի, որ ինձ համար տղամարդը դա զինվորն է, ինչ-որ չափով, այսինքն հասկանում եմ, որ մարդ կարող է հիվանդություններ ունենալ, չգնալ, և այլն, և այլն, կամ չգիտեմ, ժամանակի մեքենա հորինելուց լինի, իրեն չտանեն բանակ, սակայն ձեր կարծիքով այդ մարդկանց, այդ կրթություն ստացած մարդկանց պակաս այսօր չկա մեր բանակում, և արդյոք ինչ-որ մեկը կարող է իր, չգիտեմ, թեզով, իր մի հատ դիպլոմայինով ավել բան անել երկրի համար, քան զինվորն է, արդյոք զինվորից ավելի պիտանի մարդ կա Հայաստանի Հանրապետությունում։ Ես պիտի կրկնվեմ, նորից կապի խնդիրն է, ոնց որ խոսում էինք ռաբիզ երաժշտության, այսինքն կիրթ երաժշտության տեղ չհասնելու մասին միջնորդների պատճառով, նույն բանը էտեղ է տեղը ունենում, որովհետև միտքը չի հասնում տեղ։ Մենք սեր ունենք համաշխարհային գլոբալ խնդիրներ լուծելու, բայց երբ որ
ու գորգռալու այս ինչ եղավ, այս ինչ է մեղավոր էր, այս ինչ է կաշառակեր, հա, ով չի կաշառակեր չի այսօր, ով կաշառակեր չի, թող առաջինը քարնետ ինձ վրա, հա, գիտենք, խնդիրը չափի մեջ է, հասցրու տեղ, արանքում ինչ ուզում ես արա, եթե այդ գաղափարը մեր մեջ գոնե այդքանը դեռևս որպես առաջի քայլ սերմանվի, ես կարծում եմ, որ երկրորդ մասով հարցի չեմ ուզում պատասխանել, որտեվ մի քիչ գաղտնիքի խնդիրներ կան մարդկային ռեսուրսի իմաստով էլի, չգիտեմ պետք է թե ոչ, հաստատ չգիտեմ պետք է թե ոչ, եթե ճիշտ կիրառում գտնվի թիկունքում, հաստատ պետք չի, և երրորդ, որտեվ հարցի մեջ երեք բաղադրիչ մաս կար, զինվորը դա ոչ թե արտաքին ֆիզիկական ստատուսա, դա ներհոգեկան իրավիճակա, ես շատ հանգիստ հավասար զգաստին ենթարկվել եմ 21 տարեկանին, մի քանի օր առաջ վառացյորեն, իմ համար դա խնդիր չի, որտեվ ես հասկանում եմ, որ դրանից է սկսվում պետությունը, դրանից է սկսվում բանակը, դրանից ամեն ինչը, այսինքն եթե մենք խաղի կանոնները ճիշտ ենք գրում և ենթարկվում ենք այդ խաղի կանոններին, դաղալություն չենք անում, ամեն ինչ նորմալ է լինում, ընդամենը, դա մեծ խնդիր չի, ինձ հենց իմ կողքին ես վերջի օրերին կային մարդիկ, որոնք անընդհատ ուզում էին դաղալություն արածելնեին, ոչ թե նրա համար, որ այդ իրանց օգուտ էր բերելու, մարդկային տեսակն է այդպես իրանց, այդ մի հատ դաղալություն անեմ, տեսնեմ ինչ կլինի, այդ տղաջան ինչ պետք է լինի, շատ-շատ գլխիդ մի հատ գնդակ հայտնվի, հետո ես գնամ քո թաղմանը լաց լինեմ, ինչի համար, զզվել եմ արդեն մարդ թաղելուց, այստեղ ես ահասել, լավ, այս երկի մասին մի հատ շատ հետաքրքիր պատմություն կա, եպր ոստանհայոցը հիմնադրում էինք, այնպես էր, որ միատ երիտասարդների շրջանակ կար, այդ շրջանակում նաև սպյուրքահայեր կային, դա 80-ականների կեսեր, 86 թիվներ, որոնց մեջ էր, ինչպես ապագայում պարզվեց, ավոյի Մոնտեմելքոնյանի ապագակինը, սեդան, ու մենք քանի որ հավաքագրության խնդիր ունեինք, երկերի բանահավաքության խնդիր ունեինք, մեր տանը ուրեմն հավաքված էինք, կարմիր գիներ, լավ եմ հիշում եմ էլի, սեղանի շուրջ ու ոչինչ չկար, ու հաց, ու սեդան երգում էր իր խրպոտ ձայնով, այս երգը ոստանհայացը որդեգրել իրենից, շարնակականության նաև սիմվոլներից մեկն է դա։ Զարդիր որդյակ ուշ է վեր կաց պատերը հազմի պողոխնչեց, Զարդիր գոչ է ձայն այրենյաց կենաց մահու ժամ հնչեց, Զարդիր գոչ է ձայն այրենյաց կենաց մահու ժամ հնչեց, պատրաստել եմ կոզենքերը ահա գլխիտ վերև կան, ինչպես երբ եմ քո գրքերը երբ կերթայիր վարժարան, ինչպես երբ եմ քո գրքերը երբ կերթայիր վարժարան,
Ելիր կապեմ սուրը մեջ, գիտաս պար կապեմ կոհուսեն, Եվ սուր դրոշը հայրայնի, գիտող ծացանի ահաշտեպետ, Եվ սուր դրոշը հայրենի, գիտող ծացանի ահաչ թևետ։ Այս երկի երկրորդ քառատողը 1990 թվականի ձայնագրության մեջ մայրիկս է երգել ստուդիայում, դեթե պատկերացրեք մայրիկս երգում է իր որդուն այս տեքստը, ու այդպես էլ եղավ, այդ էլ սիմվոլներից մեկը ձեզ, մայրս երգեց գնա, պատրաստել եմ քո զենքերը, ինչպես երբ եմ քո գրքերը, ահա գլխիդ վերև կանգնի։